Հուլիսի 31-ին Լոռու մարզպետարանի նիստերի դահլիճում գյուղատնտեսության նախարարության նախաձեռնությամբ հրավիրվել էր ուսումնավարժանք անտառային հրդեհների հրդեհաշիջման հետևանքների վերացման կազմակերպում թեմայով։ Ուսումնավարժությանը ներկա են Լոռու մարզպետարանի Հայ Անտառ ՊՕԱԿ-ի արտակարգ իրավիճակների նախարարության ներկայացուցիչներ, գյուղատնտեսության աշխատակիցներ, Լոռու մարզի անտառամերձ համայնքների համայնքապետեր, լրատվամիջոցներ։ Ըստ ներկայացված ցուցանիշների այսօր լուրջ վտանգ են հանդիսանում անտառային հրդեհները, որոնց մեծ մասը առաջանում է խոտածածկ տարածքների արյունից և բնակիչների կողմից անտառները ոչ ճիշտ օգտագործելուց։ 2010 թվականի ցուցանիշներով ամենաշատ հրդեհները գրանցվել են Լոռու մարզում, հրդեհների մոտ 81%-ը։ Այդ իսկ պատճառով մի շարք անխարգելիչ միջոցառումներ են իրականացվում հենց Լոռու մարզում։ Հրաչ Անտոնյանը նշեց, որ Լոռու մարզում լեռնային պայմանները այդքան էլ նպաստավոր չեն։ Եվ հրդեհների դեպքում հրշեջ փրկարարական ջոկատների տեխնիկան գրեթե չի օգտագործվում։ Անտառներում, ինչպես ասաց պարոն Դարբինյանը, ոչ մի ջրհորի բանի կառուցելու հարկ չկա, որովհետև անտառային հրդեհների ժամանակ ոչ մի տեխնիկա չի աշխատում։ Աբսոլյուտ ոչ մի տեխնիկա։ Մեր գործող մեքենաները ասֆալտից դուրս չեն գալիս։ Եվ ես կատեգորիկ արգելել եմ, քան դեռ ստարայության պետն եմ։ Այդ միայն աշխատում են մարդու գործոնը։ Իս մարդիկ բոլոր համայնքապետերը, ստեղ նստած մեծ մասը, անտարտեսյան տնօրենները, բոլորն էլ օգնում են, մարդիկ տալիս են։ Ուղղակի այդ մարդկանց հանելու, սարը բարձրացնելու հնարավորություն չկա։ Անտառային հրդեհների ծախման դեպքում ընդհանրը մեզ բարձր անցողականության մեքենաներ են պետք, մարդկանց հանենք սարերը։ Ըստ ներկաների խնդիրը ոչ թե հրդեհաշիջման աշխատանքների կամ տեխնիկայի բացակայությունն է, այլ հրդեհների առաջացման պատճառները։ Կանխարգելիչ միջոցառումները և նմանօրինակ ուսումնավարժանքները հնարավորություն կտան հրդեհները կանխել նախապես։ Բայց բոլոր դեպքերում հնարավորություններ պիտի ստեղծվեն անտարտտեսությունների կողմից, որպեսզի տարական հրդեհաշիջման միջոցներ ձեռք բերելու համար, հետո ցուցանակներ տեղադրելու համար, որպեսզի անտառ մտնողը հստակ գիտակցի, որ անտառում կրակի հետ խաղալ չի կարելի։ Անտառը մեր հարստությունն է, անտառը մեր ժողովրդի ազգային հարստությունն է և պիտի պահպանենք բոլորս անտառը հրդեհներից և այլ տարերային աղետներից։ Հրդեհները կանխելու համար անհրաժեշտ է նախ անտառամերձ համայնքների բնակիչներին իրազեկել հրդեհների առաջացման պատճառների մասին, սկսելով հենց դպրոցական տարիքից, պատժի միջոցներ կիրառել հրդեհների պատճառ հանդիսացող անձանց, որպեսզի ազդի պատժելիության գործոնը, անտառներին մոտ ցուցանակներ տեղադրվեն և անտարտեսյան հրդեհաշիջման համապատասխան տեխնիկա տրամադրել։ Նմանօրինակ ուսումնավարժանքներ նախատեսվում է իրականացնել նաև հանրապետության բոլոր մարզերում։ Մայնա Անդրեասյան, Արայիկ Նազարյան, Միգ Հռը։